Jetta Hammer, kam aus dem Navi Hammer, kam Römer, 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 մեկ աստիճան զիջում է ռազմական տեխնիկայի հիմնականում, սա ինժեներների նաև խնդիր է, որ լավագույնը գրում է ռազմական հաշտավորության համար, նրա երկրորդային պրոդուկտը կամ ավելի հնացած ռազմական տեխնիկան կարող է մոդեռնիզացնել կիրառել քաղաքացիական տեխնիկայի համար։ Իհարկե դա չի շարժ, որ քաղաքացիական տեխնիկայի առումով խորհրդայնությունը առավելապես հետ է աշխարհի շատ երկրների, բավականին մրցակից էր, ստացեի մրցունակ էր, բայց նաև այդ տրամադրությունը է դակիր, որ ռազմական աշխատելությանը միշտ ներված էր բանաշույս, մեծ գումարներ, մեծ ծախսեր են արվում, տական ուժը և աշխատելական ուժը ներառված են այդ ոլորտում, նրանք որով որ արդեն այդքան կիրառություն չունեին կամ կարող էին օգտագործել, գնում էին դրան։ Օրինակ, ասենք Դնեպրոպետրովսկում հայտնի գործարանը, որը միջին հեռավորության հարկերներ էր արտադրում իրան, բայց ինքը նաև արտադրում էր Բելարուսի և տարբեր կոմբայններ, ոնց որ ասենք հիմա մենք գնում ենք Բելարուսիայից կամ Ռուսաստանից, ասենք այդպես ինչպես տրակտորներ, կոմբայններ եւ այլն, տեխնիկա։ Կամ ասենք թե տանկեր արտադրող գործարանը կամ որ արտադրել տրակտորի համար ինչ որ էլիվետ շղթաներ է ցերկել, որ ասում են ռուսերեն կամ այլ մասեր, օրինակ։ Ես ինքս օրինակ անձամբ շատ ընդգրկված եմ եղել Նիգերի համար էլեկտրոնիկայի արտադրության նախագծման պրոցեսներում թռչող միլիթատերների համար և տանկերի համար, ուրեմն մենք երկար վերջի ժամանակներում չարչարվում էինք ստեղծելու կիսաօրջային սարքեր, որոնք որ պիտի ատոմային ռումբի պայքրելու պայմաններում, այսինքն ռադիացիայի բարձր պայմաններում տանկը լիներ աշխատունակ, անձնակազմը կարող էր զոհվել պայթունից կամ ռադիացիայից, բայց տեխնիկական միջոցով էլեկտրոնիկան պիտի աշխատեր և այդ տանկը պետք էր ների վիճակի գնալու, կրակելու, հարձակվելու և նրա բանի թնգանոթի մասը պետք էր ներ շատ ստաբիլիզացված շարժման ընթացքում, որ կարող ճշգրիտ և հեռու կրակել և այդ։ Եվ մասնավորապես օրինակ այդ ռոյկը, որը որ խորհրդայնության փլուզումի պատճառով չզարգացավ, նախատեսում են տարեկան 20,000 այդպիսի տանկերի արտադրություն։ Դրանք շատ հզոր տանկեր էին, դրանք համարյա T-90-92 մոդելը, որ հիմա վերջի կար, դրանք նախատիպերն էին, որոնք հետո Ռուսաստանը շարունակեց, բայց նաև այդ առումով դրանք հզոր են, պատկերացրեք տարեկան 20,000 նման տանկի արտադրություն։ Այսինքն դա մի հզոր ուժ է և խորհրդայնության ժամանակ այնպես էր մտածված ամեն ինչը, որ մի քանի գործարաններում էին արտադրվում, պետական արտադրանքը թողարկում էր X գործարանում և դա արվում էր և գաղտնության համար, և որպեսզի ֆորս մաժորային իրավիճակներում միշտ դրանք հնարավոր լինեին աշխատացնել օգտագործել։ Այսինքն մի տեղում զրոյից մինչև վերջ արտադրանք չէր թողարկվում երբեք։ Այդ դրանք տարբեր, օրինակ այս տանկերի պրոյեկտում 5 գործարաններ էին ներգրավված, 5 գործարաններ, այդ թվում նաև Հայաստանի էլեկտրոնիկայի մասը, մնացած այլ գործարաններ։ Նրանց ձևով ասեմ, թե այդ տանկերի ուրեմն օպտնյա ռազմիստերը ընդդրացումը ստեղծեցին, բայց սերիական արտադրությունը չսկսեց։ Պետք է որ լիտկային օրինակ պատմասխով է, որը որ
գաղտնի պատկերներից մեկն է, որտեղ ռադիացիոնի ստոյկը ստեղ ուսերն ասած է, որ ռադիացիան կարողության են գործակումներ են արվում եւ այլն։ Նիգերի դեպքում այն ինչի շուտ շատ մեր գործընկերները ռազմական արտաբերության պայքարում էին քաշը հետներից են ասում, օրինակ ասենք տրանզիստների ամեն մի գրամի համար պայքարում էին, որտեղ ասենք ավել տրանզիստը 40 գրամ, 45 գրամ է, բայց իրենք հետաքրքիր հաշվարկում էին, հաշվում էին թե միգը իր երաշխավորված սպասարկման ծառայության ժամանակի 15000 կիլոմետր բարձրության չի։ Եվ այդ կիլոմետրաժը հաշվարկում էին այդ գրամը, թե ինչքան կիլոգրամ օնլայն է դառնում վերջ որպես այդ ամբողջ process-ներում։ Եվ նրա ուրեմն թեթևացումը շատ իրական ռեսուրսների հնարավորություն է պատճառում։ Բայց ամենաբարձր պարամետրը նաև հետևյալն է, որ այնուամենայնիվ միգերը, ինչպես ասենք, սուերը պետք է շատ բարձր բարձրություններում թռչեին, այնտեղ մինուս մինչև 60 հաշճանի տակ պետք է ունենային կայուն, ասենք էլեկտրոնական փոխարտը մինչև մինուս 60 տակ։ Եվ հիմա եթե դուք նստում եք ինքնաթիռ, գնում եք որևէտեղ, թե գուզե տարբերությունները եւ այլն, միշտ ասում եք, չէ՞, դրսի Գերմանիան մինուս 59, մինուս 55 երեք կամ մինուս 58 է, երբ լսել եք, ինչ որ բարձրությունների վրա կամ 60 են։ Բայց էլեկտրոնիկան այդ դեպքերում շարունակում է աշխատել։ Այսինքն էլեկտրոնիկան պետք է այնքան փորձագրել ճիշտ նախագծերը, տեխնոլոգիական մարդությունները այստեղ կան են գործընկերները, որպես ոլորտները շատ տեղեկություն են, Ռամ Հովսեյանը, Պարոն Հովսեյանը, և դրա շնորհիվ այդ բոլորն այդ տեխնոլոգիաները։ Մասնավորապես, օրինակ, Մարս գործարանի կարծեմ կառուցումը շինարարությունը և տեխնոլոգիաների տեղադրումը նստել այն ժամանակվա գումարը 200 միլիոն ֆունտ ստերլինգ, խորհրդային ժամանակներում դա գիգանտ փողեր է, հասկանալի փողեր է, և Հայաստանի վիճակի չէ նման, ասենք գործարաններ կառուցելու, նա միայն կարելի է կառուցել խորհրդային ժամանակների փողերով։ Հասարակապես նարիկի դեպքում, որ հիմա շատեր ասում են, թե նարից աշխատացնենք, ինչ-որ 58 քանի միլիոն դոլար ու այլն, ես պեսիմիստական եմ հարցում, որովհետև նարիկ գործարանի կապիտալ վերանորոգումները 10-15 տարի ունեն, ես հիշում եմ, խորհրդային ժամանակները ամեն անգամ խորհրդային կենտրոնական բյուջեից բացենք թողու միջև 200-220 միլիոն ռուբլի գումար։ Այս ժամանակակիցով դա կազմում էր այդ 100 դոլար, քանի քիչ ավել, որտեղ 76 կոպեկը 1 դոլար էր, այսինքն 1 ռուբլին համարյա 1.5 դոլար էր, հաշվեք, որ դա 250 միլիոն դոլար էր, այսինքն արդեն այսօրվա վիճակով խալանված նաև գործարանական ավելի մաշվա, ես չեմ հավատում, որ 60 միլիոնով կարելի է լուրջ աշխատացնել այն հավատամությունը ու արտադրողականությունը կարելի է ապահովել։ Բացի այդ, նաևի դեպքում եւս մի խնդրեմ կա, որ այդի արտադրությունը շատ կայուն հնարավորական վիճակ էր ապահովում նաև այն բանի շնորհիվ, որ կաուչուկի արտադրության հարակից արտադրվում էին 40-ից ավելի ապրանքախմբեր, տարբեր թթուներ, կիստատաններ, տարբեր պոլիմերային նյութեր, տարբեր սոսիսներ եւ այլն, որոնք փորձեն այդ վաճառվելով տնտեսական առումով այդի վերում էին եկանում։ Երրորդ խնդիրը այդի համապատասխանեցեմ այն, որ խորհրդային ժամանակներում հեռնափոխադրումների երկարկից եղել Ադրբեջանի կառուցկով, այլ ոչ թե ներքինային դեպի Վրաստան, վրաստական գիծերը թեթև ձեռների և ուղևորափոխադրումների համար, իսկ ասենք ծանր բերդերի տեսակին, թե երկարկից այդ քանի հարմարեցված չի և տեխնիկական կարող խնդիրներ ունենալ, չի բացառում։ Այսինքն գլոբալ առումով նաեւ տեսանկյունից պետք է շատ զգույշ վերաբերվենք թե ներդրողները, թե կառավարությունը և թե մի էլեկտրակայան, որտեղ տեղադրված էր գերմանական գեներատոր, եւ այն գեներատորով էլեկտրական չէ 28 թվականները հոսանքի տվել, ու դեռ գտնի աշխատունակ վիճակում, եւ այդ հին էլեկտրակայանին գեներատորի զուգահեռ դրել էին էներգիայի ստեղծման ժամանակակից աղբյուրներն ու մոդելները, այդ թվում նաեւ այնտեղ գործի կա, որ ձեռքի բանով կարող էր հոսանքը ինչպես ստանալ, շաշակեցի, որ օրինակ է, եւ ասենք դա ուսանողների եւ այդ ոլորտի այցելուների համար հետաքրքիր թանգարան է ծառայում, իր ինտերակցիան է լինում։ Երկրորդ մոդելը, որ
հիմնական տեխնոպարկ ալի ասարքեր նայրիտը, այն հազգասնելով, որ օգտակարը ինչ արտադրություններ կազմակերպել համար և այն ենթակառուցվածներով, որոնք կարող են սպասարկել այդ արտադրությունները։ Երրորդը կարող է լինել ուղղակի դեմոնտաժ անել, այսպես ասած, այն վաճառել որպես մետաղլոմ, քանդել, հոնքը, արմատուրաները, ինչ որ կարելի է քարը շինարարական նյութ օգտագործել, մնացածը որպես մետաղներ, ձուլեր, վաճառել կամ հանձնել կամ կաբերներ կամ եւ այլ սակավորներ տեխնիկատար։ Եվ չորրորդ տարբերակը ընդհանրապես վերացնականների եւ այդտեղ կարող են նոր քաղաք անունը դնելով հայկական քիմիական տեխնոպարկ, բայց զրոյից բացել ժամանակակից մոդելներով և օգտագործել նաևի տարածքին հարակից բոլորնիթա կարողացնել, այսինքն ոսանքը և այդ ջուրը, կոյուղի ամեն ինչը չկտրու չվերացնել, այլ այդ պլատերի մեջ դնել նոր քաղաք, մինի քաղաք, որը որ կողքը բնակելի շենքեր չունենա և ինքը լինի միայն տրանսպորտով տեղափոխվող, բայց արտադրական քաղաք քիմիական ջուրով, քիմիական ջուրով։ Հիմա ասնենք առաջ, ուրեմն ներկայումս Հայաստանում… Իրաք եք դետ տարած քիմիայի ո՞ս։ Հիմա տեսեք, Հայաստանում ներկայումս բաղապության խնդիրը շատ բարձր պրոբլեմ է հանդիսանում, ես դա մի նախընտրին, այսօր Հայաստանում մասնավոր սեկտորում աշխատում է ընդամենը 250,000 մարդ, մոտավորապես 200,000 մարդը միշտ պակաս աշխատում է պետական սեկտորում, սա շատ կոպիտ մոդել է, որովհետև որևէ մասին եթե խոսեմ, նայեք, մեկ չինովնիկի նգում է մեկ ու քանի վաստավոր աշխատող, այսինքն մենք ունենք ամենավատ կառավարման մոդելը։ Խորհրդային ժամանակներում 70 թվականներին, այսպես է, ուրեմն ամեն մի 3 աշխատողի գլխին կար միայն հսկիչ։ Նույն ժամանակներին 70 թվականներին Ֆրանսիայում և Եվրոպայում 20-25 աշխատողի գլխին էր միայն հսկիչ։ Նույն ժամանակում Ճապոնիայում 100 աշխատողի գլխին էր 3 հսկիչ կամ 1 հսկիչ։ Տարբերությունը մա։ Հիմա մենք ընկել ենք բաց ժամանակներին, որ մեկը մեկին ունենք պետական և մասնավոր աշխատողներ։ Պետ մասնավոր սեկտորը շատ թույլ է, էկոնոմիկան վատ դժվար է զարգանում և հատկապես արտադրություն չկա ներծծի այդ աշխատուժը։ Պետական ապարատը ուշացված է ահավորը, որպեսզի կուսակցական շահերի մեջ կամ այն նպատակները, որքան կարելի է ինչ-որ մարդկանց պահել։ Եվ այսօր դուք տեսնում եք, որ կրճատումները շատ զգուշ են կատարվում, դրանք բավականին սոցիալական խնդիրներ են։